մեր Հիսուս Քրիստոս եկես սարքայություն քո եղիցին կամք քո որպես երկինս եւ երկրի ասած մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկիաս մեզի չարե զի քոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն իմաստություն հոր Հիսուս դուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ իչար խորհրդոցի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմիա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն համեցեք Մենք գործկառաքելոցի սերտողությունը հասել էինք 25-րդ գլուխը, որտեղ որ եթե հիշում եք նախորդ մեր հանդիպումների ընթացքում Պետրոսի դատավարության այդ process-ն էր, որ տեղի էր ունենում, երբ որ իշխանության եկավ Ֆեստոսը կամ Ֆեստոսը երկու տարբերակով էլ անունը հիշում ենք եւ փորձեց հնարավորինս ավելի արդարորեն Պողոս Արաքյալի դատը իրականացնել Երբ Ֆեստոսն իշխանության անցավ 3 օր հետո Կեսարիայից Երուսաղեմ բարձրացավ քահանայապետներն ու հրեաների գլխավորները նրան զեկուցեցին Պողոսի մասին եւ նրանից շնորհ խնդրելով աղաչում էին որ Պողոսին Երուսաղեմ կանչի մինչ նրանք ծուղակ էին պատրաստել ճանապարհին Պողոսին սպանելու համար Իսկ Ֆեստոսը պատասխանեց, թե նա Կեսարիայում կպահվի եւ որ ինքն էլ շուտով այնտեղ է գնալու, ապա ասաց. Ձեզնից ովքեր կկարողանան ինձ հետ թողիչնեն եւ եթե այդ մարդու վրա որևէ հանցանք կա, նրան ամբաստանեն։ Եվ 8 կամ 10 օրից ոչ ավելի այնտեղ մնալուց հետո եկավ իջավ Կեսարիա, հաջորդ օրը ատյան նստելով հրամայեց, որ Պողոսին բերեն, երբ վերջինս եկավ, նրա շուրջը հավաքվեցին Երուսաղեմից իջած հրեաները եւ նրա վրա սկսեցին բազում ծանր հանցանքներ բարթել, որոնք չէին կարողանում ապացուցել։ Քանի որ Պողոսը պատասխանում էր,
Ոչնչով հանցավոր չեմ, ոչ հրեաների օրենքի, ոչ տաճարի, ոչ էլ կայսր դեմ։ Բայց Փեստոսը կամենալով հրեաներին շնորհ անել, Պողոսին ասաց. ուզում ես Երուսաղեմ բարձրանալ եւ այդ խնդիրների համար այնտեղ դատվել իմ առաջ։ Պողոսն ասաց. կանգնած եմ կայսր Ատյանի առաջ, որտեղ պետք է դատվեմ։ Հրեաներին ոչ մի անիրավություն չեմ արել, ինչպես ինքդ էլ քաջ գիտես։ Ուրեմն եթե հանցավոր եմ եւ մահվան արժանի գործ եմ արել, մեռնելուց չեմ վախենա։ Իսկ եթե ոչինչ չկա այն մեղադրանքների մեջ, որոնցով սրանք ինձ ապաստանում են, ոչ ոք չի կարող ինձ որպես շնորհ հանձնել դրանց։ Կայսրին եմ բողոքում։ Այդժամ Փեստոսը իր խորհրդականների հետ խոսելուց հետո պատասխանեց. կայսրին բողոքեցիր, կայսրի մոտ պիտի գնաս։ Գիտեք, որ Փեստոսը նոր էր եկել իշխանության եւ որպես Կեսարի եւ իր նստավայրը Կեսարիայում էր, փոխարինեց Ֆելիքսին, հիշում եք, Ֆելիքսը ով ավելի թուլամորթ մարդ էր, ի տարբերություն Ֆելիքսի, Փեստոսը շատ ավելի արդարամիտ մարդ էր եւ Պողոս Արաքյալին տեսնելով հրեաների այսպես պնդումները եւ անընդհատ այդ ձգտումը Պողոսին դատելու եւ ինչ որ կերպ Պողոսի գործունեությունը նրան սպանելով Պողոսի գործունեությունը կասեցնելու ամեն կերպ չտրվեց սադրանքների, հրեաների եւ նույնիսկ առաջարկեց գնալ Երուսաղեմում դատը իրականացնել, բայց իր ներկայությամբ, այսինքն ուզում էր ասել, որ ես անձնապես երաշխավորում եմ քո անվտանգությունը, որ արդար դատ կլինի։ Կար այդպիսի ավանդույթ, որ եթե Հռոմի քաղաքացին բողոքում է կայսր, ուրեմն պիտի նրա դատը կայսրը տեսներ եւ այլևս ոչինչ անել չէին կարող։ Եվ սա հուսահատ քայլ էր իհարկե, ավելի ճիշտ ոչ թե հուսահատ, այլ այսպես վերջին քայլն էր, վերջին ճիգն էր եւ շատ համարձակ քայլ էր, ինչը եւ արեց Պողոսը տեսնելով, որ հրեաները որևէ տարբերակ չեն թողնում իրեն, որովհետև անընդհատ հրեաները մեղադրանքներ անընդհատ փորձում են սադրանքների եւ զրպարտությունների արդյունքում Պողոսի գործունեությունը կասեցնել։ Թեև այստեղ Ֆեստոսը նաեւ չէր ուզում, որ նոր էր եկել իշխանության, չէր ուզում իր հարաբերությունները փչացնել հրեաների եւ հրեա իշխանավորների հետ։ Դրա համար փորձում էր համ նրանց հաճելի ինչ-որ կերպ շարժվել, բայց նաև թույլ չտալ երբեք անարդար դատ Պողոսի նկատմամբ։ Որովհետև Պողոսն էլ շատ լավ գիտեր, որ Երուսաղեմում, եթե գնար Երուսաղեմում երբեք չէր կարող արդար դատավարություն լինել եւ գնաց շատ այսպես կարեւոր ու շատ այսպես վճռական քայլի, ասեց, որ երբ որ սովորաբար հռոմեացիները տեսնում էին, որ նահանգներում դատարանները արդար չեն, իրավունք ունեին կայսրին բողոքելու եւ այդ դեպքում արդեն գնում էին Հռոմ եւ այնտեղ դատը իրենց իրականացնում եւ բնականաբար այստեղ Ֆեստոսը օրենքի ուժով որևէ ուրիշ տարբերակ չուներ այլևս, այսինքն ինքը պարտավոր էր Պողոսին ուղարկել Հռոմ, որտեղ էլ եւ դատը պիտի կատարվեր։ Շարունակության մեջ հանդես է գալիս Ագրիպաս թագավորը, ով հրեաների թագավորն էր։ Ագրիպասը թեև թագավոր էր անունը, բայց ընդամենը Պաղեստինի մի փոքրիկ հատվածի տիրակալն էր ինքը եւ ինքը հռոմեական դրածո էր այս հատվածում, Պաղեստինի այս հատվածում եւ գալիս էր եկել էր իշխանության Ագրիպասը հռոմեացիների շնորհիվ ու դրա համար հռոմեական կուսակալներին իրենք այսպես հատուկ վերաբերմունք էին ցույց տալիս, իսկ Ֆեստոսը կուսակալն էր, թեև անունով նա թագավոր էր, Ֆեստոսը կուսակալ, բայց ամեն դեպքում կուսակալի ձեռքին ինքը լինելով հռոմեական իշխանության ներկայացուցիչ, կուսակալի ձեռքին շատ ավելի մեծ իշխանություն կար եւ հրեաների Իսրայելում ովքեր որ լինում էին թագավոր, նրանք սովորաբար այսպես քաղաքավարության ժեստ անելով այցելում էին կուսակալին, մի տեսակ նաեւ նրանցից այսպես
բանավոր կերպով հաստատում ստանալու իրենց իշխանության եւ իրենց նաեւ գործունեության, հետագա գործունեության։ Ագրիպասը հրեա էր եւ բնականաբար շատ լավ գիտեր հրեական ավանդույթները, հրեական մշակույթը եւ երբ որ Ագրիպասը գալիս է այցելության, Կեսարիա գալիս է Փեստոսին այցելության եւ նրան ողջունելու, այստեղ Փեստոսը առաջարկում է Ագրիպասին, որ արի, այո, Ագրիպաս թագավորին ասում է արի եւ ինքդ էլ ծանոթացի Պողոսի հետ, հասկանանք, որովհետեւ եթե ես պիտի Պողոսին ուղարկեմ Հռոմ, Կայսրին դատը տեսնելու, ուրեմն պիտի նաեւ մեղադրականը գրեմ նամակ եւ մեղադրական պիտի ներկայացնեմ, առանց դրա չես կարող ուղարկել Հռոմ։ Հետևաբար, քանի որ ինքն էլ հրեա չէր եւ ծանոթ չէր հրեական կրոնին ու մշակույթին, խնդրեց այստեղ Ագրիպասի օգնությունը, որը որ պիտի Փեստոսին օգներ, որպեսզի վերջինս այդ մեղադրանքը Պողոսի ձևակերպել։ Ագրիպասը նույնպես փորձեց զրուցել Պողոսի հետ եւ բնականաբար որևէ հանցանք, որպես այդպիսին չգտավ եւ մանավանդ մահվան դատապարտության արժանի հանցանք չգտավ, մանավանդ որ շատ լավ հասկացավ, որ հրեաները, հրեա ղեկավարները Պողոսին նախանձից են մատնել դատաստանի։ Սովորաբար այս գլխում շատ այսպես մի տեսակ հետաքրքիր է այս վերջի դրվագը, որը կուզեմ ընթերցել ձեզ համար, երբ որ Ագրիպասը գալիս է Կեսարիայում, գալիս է Փեստոսի հետ, նստում են, բազում են գահին եւ կանչում են Պողոսին, որպեսզի վերջինիս հարցաքննեն։ Հաջորդ օրը, երբ Ագրիպասը եւ Բերենիկեն, որը կինն էր, փառավոր հանդեսով քաղաքի պատվավոր մարդկանց հետ եկան եւ հազարապետների հետ ատյան մտան, Փեստոսը հրամայեց եւ Պողոսին բերեցին։ Փեստոսն ասաց. Ագրիպա սարքա եւ մեզ հետ ներկա ամենքդ։ Տեսնում եք սրան, հրեա ամբողջ ժողովուրդը, թե Երուսաղեմում եւ թե այստեղ սրա մասին ամբաստանություն էին անում ինձ մոտ եւ աղաղակում, թե նա չպետք է կենթանի մնա։ Բայց ես պարզեցի, որ նա մահվան արժանի ոչինչ չի արել։ Ինքն էլ բողոքած լինելով օգոստափառին, խորհեցի, որ այնտեղ ուղարկեմ նրան։ Դրա մասին Տիրոջս Կայսրին ստույգ բան չունեմ գրելու։ Այդ պատճառով էլ նրան ձեր առաջ բերեցի եւ մանավանդ քո առաջ Ագրիպա սարքա, որպեսի կրկին քննելով կարողանամ մի բան գրել, քանզի ինձ անպատեհ բան է թվում ուղարկել մի բանտարկյալի առանց նրա մասին որևէ հանցանք նշելու։ Տեսարանը մոտավորապես կարելի է պատկերացնել, երբ Ագրիպա սարքան թագավորական իր այդ արթուզարթով, շքեղությամբ, հագուկապով, կուսակալը իր թիկնազորով եկել նստել են ատյանում եւ կանչել են Պողոս Առաքյալին, մի պարզ սովորական բանտարկյալի, թվում է թե Պողոսը իր այս ամեն ինչի ընդառաջ Պողոսը պիտի ընկրկի, այսինքն այդ շքեղության, այդ իշխանության ընդառաջ Պողոսն է կանգնել մենակ։ Իհարկե Պողոսը մենակ չէր եւ դա գիտեր երևի թե միայն Պողոսը այդ մասին, այդտեղ ներկաներից, որ ինքը իր հետ Քրիստոս էր, իր հետ Աստված է։ Եվ Պողոսը բնականաբար չընկրկեց եւ հաջորդ գլխում մենք կտեսնենք նաեւ ինչպես զարգացան իրադարձությունները, բայց գիտեք իրականում մեր կյանքի ընթացքում էլ շատ հաճախ մարդկային փառքը, մարդկային փառասիրությունը այնքան դատարկ է, այսինքն տեսեք, մի ամբողջ տարածքի թագավոր, մի ամբողջ հսկա նահանգի կուսակալ, իրենց ամբողջ այդպես շքեղությամբ, իմաստությամբ չէին կարողանում մի հատ մեղադրական գրել։ Հասկանում եք, դե բոլոր ժամանակներում այդ եղել է, երբ որ մարդիկ այսպես շքեղ, հագուկապով, գրպանները ուռացրած, այսպես հարստությամբ լցված, փառք են փնտրում, այդ
աշխարհի կարգն է միշտ եղել։ Այն ժամանակ էլ էր այդպես, այսօր էլ է այդպես։ Այսօր էլ մարդիկ վազում են նրանց հետևից, ովքեր որ հարուստ են, ովքեր որ պաշտոն ունեն, բայց իրականում կյանքում կան կարևոր ճշմարտություններ, որոնց վերահասու լինելու համար ոչ քո փողն է կարևոր, ոչ էլ քո պաշտոնը, ոչ քո ունեցվածքը, ոչ էլ քո հեղինակությունը։ Այո, մենք մարդիկս փառասեր ենք, բոլորս մարդիկ սովորաբար փառասեր են։ Եվ մարդկային մեր փառասիրության այդ ճանապարհին մենք անընդհատ կանգնում ենք մի դատարկ իրականության առաջ, երբ որ մենք ոչինչ չունենք ասելու, ոչինչ չունենք գրելու, ինչպես այս դեպքում թագավորը եւ կուսակալը չգիտեին ինչ գրեին Պողոսին որպես մեղադրական։ Մենք ինչ պիտի գրենք։ Իհարկե խոսքս Պողոսին որպես մեղադրական չէ, այլ առհասարակ ասելիք չունենք։ Շատ հաճախ այդ փառասիրությունից կուրացած մեր զգայարաններն են բթանում հոգու եւ մտքի եւ մենք շատ հաճախ ոչ մտածել ենք կարողանում, ոչ մեր մտածածը վերարտադրել ենք կարողանում, ոչ էլ մի խելացի միտք կարողանում ենք արտահայտել։ Խելացի միտք ասելով ես նկատի չունեմ գեղեցիկ, շարադրված ինչ-որ այսպես աֆորիզմներ։ Խելացի միտք ասելով ես նկատի ունեմ այն, որ մի բան, որ մենք ասում ենք, որ մենք կարողանանք դա նաև պահել, գործի վերածել, ոչ թե ուղղակի միայն խոսել դրա մասին։ Իսկ իրականում մարդու առաքելությունը ոչ թե սեփական փառքով տարվելն է եւ սեփական փառասիրությունից կուրանալն է, այլ մարդու առաքելությունը այս աշխարհում իր տեղը գտնելն է մարդկային հարաբերությունների մեջ, աշխատանքի մեջ, առհասարակ հասարակական կյանքում, այս աշխարհի մեջ, ընդհանուր մենք այսօր ինչ ենք ուզում։ Ուզում ենք այսօր մեր անելիքը գտնենք, մեր առաքելությունը գտնենք, մեր կյանքի իմաստը գտնենք, ինչ պիտի մենք անենք, ինչ կարող ենք մենք անել, եւ որն է ճիշտ, որ մենք անենք, ինչը մեզ մոտ ավելի լավ կստացվի։ Այս է մեր առաքելությունը, մեր տեղը վերագտնելն է, մեր արժանապատվությունը վերագտնելն է, որովհետեւ մարդը իր առաքելության մեջ հաստատուն եւ հավատարիմ մնալով է վերականգնում իր արժանապատվությունը, իր կյանքի իմաստը։ Իսկ մենք այսօր շատ հաճախ կյանքի իմաստ ենք փնտրում գեղեցիկ խոսելով։ Ես երևի թե էլի եմ ասել ու հաճախ եմ առիթ ունենում կրկնել եւ լսարաններում եւ նաեւ անհատապես մարդկանց հետ հանդիպելիս։ Կյանքի իմաստը իմաստ չփնտրելու մեջ է։ Տեսականորեն ձևակերպումների մեջ չէ, որովհետեւ մենք կարող ենք շատ գեղեցիկ մեր կյանքի իմաստը ձևակերպել, բայց դրանից մեր կյանքի իմաստը չփոխվի։ Հետևաբար կյանքի իմաստը իմաստ փնտրելու մեջ չէ, իմաստավորված ապրելու մեջ է։ Քո առաքելությունը, քո կոչումը իմաստավորելով ապրելու մեջ է։ Ուստի այս ճանապարհին ոչ միայն կարևոր է հասկանալ, թե ով եմ ես եւ մեզանից յուրաքանչյուրը, շատ կարևոր է հասկանալ, թե ով է Աստված, ճանաչել Աստծուն։ Ով է Աստված ոչ թե առհասարակ, այլ ով է Աստված ինձ համար, իմ կյանքում։ Թե չէ այսօր շատերս ենք ընդունում, որ Աստված գոյություն ունի, Աստված այսպիսի կամ այսպիսի պահանջներ է դնում մարդու առաջ, բայց շատ հաճախ ասենք մտածում ենք, թե դա մեզ ինչ։ Ես հավատացյալ չեմ, օրինակի համար։ Իմիջիայլոց անհավատի ու անհավատի ու հավատացյալի տարբերությունը այդտեղ է։ Անհավատը նա չի, որ ասում Աստված չկա։ Անհավատը նա է, ով գիտի, որ Աստված կա, բայց իր համար դա միևնույն է։ Չի կարողանում ապրել կամ չի ուզում ավելի ճիշտ ապրել այն պատվիրաններով ու պատգամներով, որ Աստված որով մարդուն Աստված առաջնորդում է։ Շատ կարևոր է նաև այս ճանապարհին, որ մարդը ոչ միայն ճանաչի ինքն իրեն եւ Աստծուն, այլ ճանաչի աշխարհը, մարդկանց, որոնցով որ ինքը շրջապատված է։ Հետևաբար հոգեվոր կյանքի մեր այսպես բևեռները մենք ենք, դիմացինն է, Աստվածն է։ Այստեղ այս շատ կարևոր է, որովհետև Քրիստոս պատահական չէր, որ ասեց պիտի սիրես քո Տեր Աստծուն, բայց պիտի սիրես քո նմանին, որտեղ մարդ եւ Աստված հավատքի կյանքը առհասարակ ոչ միայն հորիզոնական է, նաեւ ուղղահայաց է։ Ինչքան կարևոր է, որ մարդը սիրում է Աստծուն, այնքան կարևոր է, երբ որ մարդը սիրում է իր նմանին։ Այո,
Որքան մարդը իր կյանքի ընթացքում այսօր փորձում է բացահայտել բնության աշխարհի գաղտնիքները, տիեզերքի գաղտնիքները, գիտության մեջ մարդը փորձում է այսպես նոր նվաճումներ ձեռք բերել, այնքան մարդը ավելի ու ավելի այս ամենի մեջ կարևորում է իր անձը, մտածելով, որ դա իր վաստակն է։ Եվ այսօր ինչքան աշխարհը, գիտությունը, տեխնիկան, ինչքան որ զարգանում է, այդ ամեն ինչի մեջ պատահական չէ, որ մենք կորցնում ենք Աստծուն։ Ես չեմ ասում վատ է, որ զարգացում կա, ես չեմ ասում, որ վատ է, որ մարդը գիտությամբ է զբաղվում, դրա մասին չէ խոսքը, այլև որ դրա մեջ մարդը կորցնում է ինքն իրեն եւ կորցնում է Աստծուն, որովհետեւ մարդը ամենուր եւ ամենտեղ իր փառքն է փնտրում։ Եվ արդյունքում ստացվում է, որ մենք մեր կյանքը բարդացնում ենք, ու մենք դրա մասին չենք զգում, դրա մասին չենք մտածում։ Սովորաբար մենք ամեն ինչ այսպես մասնատում ենք, ամեն ինչ մեր կյանքում ենթարկում ենք լաբորատոր ուսումնասիրության, թեև այդ լաբորատոր ուսումնասիրությունները աշխատում են գիտության մեջ, բայց մարդկային մեր կյանքում դա չի աշխատում։ Բայց դա ամեն դեպքում մենք փորձում ենք այդպես վարվել մեր կյանքի հետ։ Ամեն ինչ մենք ուսումնասիրում ենք, մանրացնում ենք, բացում ենք, քանդում ենք, ավելի լավ տեսնելու, գիտեք, այդ օրինակներ, որ մենք երեխա ենք, երբ որ մեզ խաղալիք էին նվիրում, մենք քանդում ենք, տեսնենք մեջ ինչ կա։ Հետո չէինք կարողանում հետ հավաքել։ Այդ նույն երեխու պես մենք վարվում ենք մեր կյանքի հետ, այդպես քանդում ենք մեր կյանքը։ Իրականում շատ ավելի պարզ է, այն ինչ որ Աստված մեզ պարգևեց եւ այն ինչ որ Աստված մեզանից ակնկալում է։ Գիտեք, մարդն էլ ինքը իր մեջ մի ամբողջ տիեզերք է ամփոփում։ Բայց որպեսզի դու դա տեսնես, պետք չի որ մարդու ներքին կյանքը քանդես, բացես, այսպես մասնատես, որ տեսնես այդ տիեզերքը ինչ է։ Ընդհանրապես պետք է այդ մարդու մեջ Աստծո պատկերը տեսնել։ Եվ այդ տիեզերքը իր ամբողջ ջերմությամբ եւ ամբողջ բովանդակությամբ քո առաջ կբացահայտվի։ Մարդուն ընդունենք այնպեսին, ինչպեսին որ կա, շատ պարզ, շատ ուղիղ, ու այդ դեպքում դուք այդ տիեզերքը կտեսնեք։ Այդ մարդու կյանքում, այդ մարդու աչքերի մեջ, այդ մարդու գործերի մեջ, այդ մարդու մտածումների եւ ընթացքի մեջ։ Երբեմն մենք փորձում ենք մեր վրա չափից շատ այսպես պատասխանատվություն վերցնելով անսահմանության այսպես եզրերով քայլել, փորձել նույնիսկ անցնել դրանից այն կողմ, մտածելով, որ մարդուն ամեն ինչ տրված է, մարդը ամեն ինչ իզորու է անելու, ամեն ինչ հասկանալու, ամեն ինչ բացահայտելու, բայց սովորաբար այս ճանապարհին մենք ձախողում ենք, որովհետև մենք շատ համ փորձում ենք ինչ-որ բան անել, համ շատ խոսում ենք։ Ես չեմ խոսելը վատ բան չի, բայց ցավենա, որ մենք անիմաստ ենք շատ խոսում։ Երբեմն լռել ամենալավ ձևն է անսահմանության հետ հաղորդակից լինելու եւ Աստծո հետ հաղորդակից լինելու։ Ոստի այս առումով, նայեք, մարդը ով է։ Եթե մարդուն համատում ես ոչնչի հետ, քաոսի հետ, որից մարդը ստեղծվեց, մարդը ամեն ինչ է։ Չէ՞ որ Աստված ոչնչից ստեղծեց մարդուն։ Մարդը ամեն ինչ է, այս առումով։ Հողից ստեղծվեց, բայց մարդը հող չէ, հիմա։ Մարդը բարձրացավ այդ հողից, կենդանություն ստացավ, Աստծո շնորհը ստացավ, Աստծո պատկերը ստացավ։ Եթե մենք այդ ոչնչի հետ ենք համեմատում, մարդը ամեն ինչ է։ Բայց եթե մենք Աստծո փառքի հետ ենք համեմատում, մարդը ոչինչ է։ Հիմա մենք շատ հաճախ խճճվում ենք, չգիտենք մենք ամեն ինչ ենք, թե մենք ոչինչ ենք։ Ու մենք նախընտրում ենք լինել այդ երկուսի մեջտեղում, որը ամենավատ ընտրությունն է իմիջայլոց, երբ որ մենք չգիտենք ինչն է մեր առաքելությունը, ինչի համար ենք, երբ որ մենք ընդհանրապես մտածում ենք ուտելու, կյանքը վայելելու մասին։ Երբ որ ես ասում եմ մարդը ոչինչ է, այդ չի նշանակում, որ ես մարդու դերը կամ մարդու առաքելությունը նսեմացնում եմ։ Ես նկատի ունեմ այն, որ մարդը անընդհատ հակում ունի դեպի այդ ոչինչը, մեղքի պատճառով, աղճատելով իր կյանքը, որովհետև ի վերջո մարդը մեկը հողից է ստեղծում, այդ հողեղեն մարդու բնությունը անընդհատ մարդուն ձգում է դեպի այդ ոչինչը։ Բայց այդ էլ պիտի անել արժանապատվորեն։ Դրան էլ պիտի գնալ հաղթելով, ոչ թե անդադ կքվելով
եւ այդ ոչինչ արժեզրկելով։ Մենք միշտ սիրում ենք այդ միջին գոլ վիճակը, որը որ սովորաբար մենք ենթադրում է մարդուն անպատասխանատու կյանքով ապրել եւ ոչինչ չանել։ Եվ այդ նույն կերպով մարդը վարվում է իր հետ, ոչ միայն իր հետ, այլ նաեւ աշխարհի հետ։ Այն ամենի հետ ինչին ինքը դիպչում է։ Մարդը սկսում է քանդել, սկսում է մասնատել, ինչքան մենք քանդում ենք, ինչքան մենք մասնատում ենք, այնքան մեր պատասխանատվության չափն է պակասում եւ մենք ոչինչ անելու այլևս ի վիճակի չենք։ Փոխարենը, ինչը եւ Աստված մեզ պատվիրեց, ասեց տերեղի այն ամենին, ինչ որ տրված է, ինչ որ ստեղծված է, արարչությանը։ Մարդը չուզես տեր լինի, մարդը ուզես քանդի եւ ինչքան եւ այդ քանդելն էլ արդարացնում է, թե իբր ուսումնասիրում է եւ ուզում է բացահայտել։ Տեսեք, մարդու փառքը սրան է առաջնորդում։ Այն օրը ինձ օրինակ ասենք հարցնում են, երբ որ մենք փառաբանում ենք մեր զոհված զինվորներին, մեր հերոսներին, ովքեր որ նաեւ ապրում են, արդյոք դա Աստծո փառքը չենք խլում տալիս մարդուն։ Իհարկե նման բան չկա եւ որևէ հակաքրիստոնեական բան չկա նրանում, երբ որ մենք որևէ հերոսի ասում ենք փառք մեր հերոսներին կամ փառք մեր զինվորներին, այդ փառքը ուրիշ բանի մասին է։ Այդ չի նշանակում մենք Աստծո փառքը խլեցինք, տվեցինք մարդկանց։ Սովորաբար մենք Աստծո փառքը խլում ենք մեզ համար, ոչ թե դիմացինի համար։ Այդ այն փառքն է, երբ որ մենք ասում ենք փառք մեր հերոսներին, այդ այն փառքն է, որ այդ վկայում ենք, որ այս մարդը անսահմանության մեջ կարողացավ ինքն իրան վերագտնել, ոչ թե ոչնչին ձուլվել։ Այդ փառք, այդ ճանապարհն է, իսկ այդ ճանապարհը առանց Աստծո չի լինում։ Մենք փառաբանում ենք մարդու հերոսացումը, փառաբանում ենք մարդու սխրանքը, որը ոչ թե մասնատեց, այլ ընդհակառակը պայքարեց ամբողջի համար։ Ինչու ենք մենք այսօր ասում հայրենիքը արժեք է, ընտանիքը արժեք է, որտեվ այս դեպքում դու կռվում ես, դու պայքարում ես ամբողջի համար, ոչ թե քեզ համար։ Չէ, եթե ես ընտանիքի մեջ մենակ իմ մասին եմ մտածում, իմ հարմարավետության, իմ լավ լինելու եւ մյուսների մասին ես չեմ մտածում, չէ, սա է էգոիզմը, սա է փառասիրությունը, սեփական փառքը փնտրելը, էգոիզմի ամենա, այսպես դասական դրսևորումը։ Եվ աղճատվում է իրականությունը, ընտանիքը, առհասարակ հասարակության մեջ այդ նույն խնդիրն է դրված։ Ամբողջի համար պայքարն է, որ մարդուն առաջնորդում է Աստծո փառքը փնտրելու, ոչ թե իր համար պայքարն է։ Քրիստոս շատ հստակ մեզ պատգամ եւ օրինակ տվեց։ Մեռի քեզ համար, հարություն առ դիմացինի համար։ Մեռնել բարի ուղի իմաստով պետք չի հասկանալ։ Եթե պետք է այո, նաեւ բարի ուղի իմաստով, բայց այս պահին ես դա նկատի չունեմ։ Ինքդ քո համար պիտի մեռնես։ Դա զոհաբերության ճանապարհն է, դա զոհողության ճանապարհն է։ Երբ որ դու քո երեխայի համար, քո ծնողի համար, քո եղբոր համար, քո դրացու համար, քո ազգակցի համար պատրաստ ես գնալու զոհաբերության, այդ զոհաբերությունը կլինի ժամանակդ, կլինի նյութական հնարավորություններդ, կլինի կյանքդ, կարևոր չի ինչ կլինի, տարբեր իրավիճակներում տարբեր բան հնարավոր է պահանջվի։ Բայց ոնց է, մենք մեր երեխաների համար մի բան զոհում ենք ու երեսով չենք տալիս ոչ մեկի, որտեղ այդպես պիտի լինի, դա բնական է։ Դու կյանքով քո երեխային չես ասում, ես իմ կյանքը քո համար այսքան զոհաբերեցի, բա ով պիտի անիր։ Դա նորմալ է։ Այսինքն ըստ էության մենք պիտի այս ճանապարհն էր, որ Քրիստոս մեզ սովորեցրեց, որպես հաղթանակի ճանապարհ, Աստծո փառքը մեր կյանքում հաստատելու ճանապարհ, երբ որ դու պիտի մեռնես քո համար եւ հարություն առնես դիմացինի համար։ Չէ՞ որ հենց նույն բանը արեց Քրիստոս, ու մեծագույն հրաշքը քրիստոնեության մեջ սա էր։ Եվ ոչ մեկ մարդկանցից թող չասի, թե դա մարդու համար հնարավոր չէ։ Եթե դիմացին այսօր գա ինձ ասի, գիտես ինչ կա, թշնամուն սիրելը անհնար է, ինչ որտեղ կարող է եւ մտածեմ նոր պատասխանեմ այդ հարցին։ Բայց այս դեպքում երբեք միանշանակ ճշմարտություն է, որը դա մարդուն, այս նկատի ունեմ, որ այդ հնարավոր է մարդու համար։ Հետևելու
այդ Գողգոթայի ճանապարհով հետևելու Քրիստոսին, խաչը վերցնելու եւ հարություն առնելու։ Այս տրված է յուրաքանչյուրիս։ Բայց քանի որ մենք մեր փառքն ենք փնտրում, մենք երբեք մեռնել չենք կարող։ Ֆիզիկապես հա, բոլորս էլ մեռնում ենք։ Հոգեպես մեռնում ենք։ Ես այս մահվան մասին չեմ խոսում։ Երբ որ քո կյանքից դու հանում ես բոլորտ, ավելորդ այդ շերտերը, մնում է քո մեջ Աստծո պատկերը, որը որ հարություն է առնում։ Աստծո լույսը, որը լուսավորում է ոչ միայն քեզ, այլ նաև քո շուրջը գտնվող մարդկանց։ Մենք իրականում աշխարհը այսօր այնքան ենք մասնատել ու այնքան ենք իրարից հեռացել, ինչքան մասնատում ենք, այնքան իրարից ավելի ու ավելի հեռանում ենք։ Ու բողոքում ենք, թե ինչի է մեր կյանքը այսքան դժվար ու այսքան փորձություններով լեցուն։ Իրականում մարդը շատ ավելի մեծ առաքելություն ունի այս աշխարհում, շատ ավելի մեծ, քան թե մենք պատկերացնում ենք։ Մեր առաքելությունը այսօր այս կյանքում ու այս աշխարհում ուտելը, հող մշակել եւ այդ հողից ուտելիք կամ սնունդ քամել եւ մեր գոյությունը պաշտպանելը չէ։ Դա մեր նյութական կեցության համար անհրաժեշտ է, հասկացանք, սնունդը, փողը եւ այլն։ Բայց մեր առաքելությունը շատ ավելի, քան թե մենք կարող ենք պատկերացնել։ Մեր առաքելությունը գիտեք որն է։ Եթե պատկերավոր ասելու լինեմ, հա։ Տեսեք, օրինակ, երբ որ դուք մի հատ գլուխ գործոց, ասենք, նկար է պատից կախված, ու դուք կանգնում եք այդ նկարին, ուզում եք նայեք ու վայելեք։ Դուք ոչ շատ այդ նկարին մոտ եք կանգնում, ոչ շատ հեռու։ Կա մի հատ տեղ, մի հատ կետ, որտեղ դուք կանգնում եք, որտեղից այդ նկարը լավագույնս երևում է։ Ոչ առաջ եք գնում, ոչ դրանից հետ։ Այդ անփոփոխ կետը տիեզերքում աշխարհում մարդն է, որտեղից ամեն ինչ տեսանելի է, ամեն ինչ մարդը, այդ մարդու առաքելությունը այդ տեղը գտնելն է իր կյանքում, այդ իր անփոփոխ կետը գտնելն է։ Իսկ մենք մտածում ենք մի քիչ մեր գրպանները հաստացնենք, մեր փառքը մեծացնենք, մարդկանց նկատմամբ այսպես մեր ազդեցությունը տարածենք։ Գիտեք, այս այնքան դատարկ է, որովհետև այդ դեպքում մենք կորցնում ենք այդ կետը, այն կետը, որտեղ որ մենք պիտի լինենք։ Գիտեք, մարդուն կարելի է սովորաբար երկու տեսանկյունից նայել։ Եվ որպես անփոփոխ կետ է տիեզերքում, հենց այն, որ Աստված մարդուն ասես տեր եղես տիեզերքին, մշակի, պահպանի, դրա համար մարդ իր տեղը պիտի գտնի, իր առաքելությունը պիտի գտնի, իր իմաստը, գոյության մարդը պիտի գտնի եւ իր կյանքը պիտի արժևորի, որ դա կարողանա տեր լինելը դա է։ Եվ մյուս պարագան, մարդուն կարելի է դիտարկել իբրև ամբողջի մի մաս։ Եվ եթե մենք կարևորում ենք մարդու ներքին կյանքը, հոգևոր պահանջները, հոգևոր ցանկությունները մարդու եւ դրանք դրսեւորելու մարդու կարողությունն ու հնարավորությունը, այս դեպքում մարդը շատ կարևոր առաքելություն ունի ոչ միայն իր կյանքում, այլ նաեւ աշխարհում եւ տիեզերքում։ Մի կողմից մարդու առաքելությունը այդ մեծության ձգտումի մեջ է, երբ որ մարդուն մենք դիտարկում ենք ամբողջի մի մաս, մարդը ինչ ունի անելու այստեղ։ Իր մեջից դուրս գալու, իր մեջի որակները նկատի ունեմ, հնարավորությունները, բարոյական բոլոր այդ դրսևորումները եւ դա իր շուրջը տարածելու, այդ ամեն ինչը դարձնելով ամբողջը, նույնացնելով այդ ամբողջի մեջ։ Ու այս առումով մարդու առաքելությունը կարող է շատ բարձր թվա կամ շատ այսպես բարդ թվա, բայց պետք չի ուղղակի շատ հաճախ մտածել այդ ոնց է դա լինում։ Ուղղակի պիտի լինել այդպիսին։ Երբ որ դու լինում ես այդպիսին, խնդիր չկա այստեղ արդեն այդ մեխանիզմները կամ, չգիտեմ, մեթոդները ճշտելու, ուղղակի այդ լույսը ոնց է տարածվում։ Ուղղակի լույսը տարածվում է, սփռվում է ամենուր եւ լուսավորում է քո շուրջը։
Մենք գիտեք, երբ որ մենք մեզ ընկալում ենք իբրև ամբողջի մի մաս, ասում ենք դե ինչ կարող ենք մենք անել։ Ոչինչ չենք կարող անել, եթե մենք մեր մեջ ամփոփված ենք։ Որտեվ մենք մեր մեջ ամփոփվում ենք եւ դրա կնիքն էլ փառասիրությունն է։ Ես էս եմ որ կամ եւ մարդիկ պիտի ինձ ծառայեն, վերջ։ Հարցը փակվում է։ Բայց խնդիրը ոչ թե ինքներս մեր մեջ ամփոփվելն է, մեր ունեցածը մեզ պահելն է, այլ բաշխելն է, տալն է։ Ինչպես եւ լույսը, չէ՞ որ Քրիստոս մեզ ասում է դուք եք աշխարհի լույսը։ Մենք կարող ենք այդ լույսի կրողն ենք, կարող ենք այդ լույսը բաշխել, կարող ենք այդ լույսը տարածել մեր շուրջը, թե ոչ։ Այս դեպքում արդեն փառքի մասին մտածելու հարց մենք չունենք երբևէ։ Որտեվ իրականում մարդու մեծությունը սեփական անկարողությունը ճանաչելու ու տեսնելու մեջ է։ Գուցե առաջին հայացքից թվա թե ինչպես է դա հնարավոր, երբ որ մարդը անդադ մտածի, որ ինքը անկարող է, անզոր, այդ մարդը թերարժեքությամբ պիտի տառապի։ Խոսքը դրա մասին չէ։ Ես կարող եմ շատ այսպես առաջին հայացքից վիճահարույց բան ասեմ, բայց խոսքը ոչ թե խոսքը այդ թերությունները քո տկարությունը սիրելու մեջ է։ Դրանց է չկռվելու մեջ է։ Ունես է թերությունները, ընդունիր, որ դու տկար ես, որ դու թերություններ ունես, եւ մինչեւ չսիրես չես կարող շտկել։ Ես դա նկատի ունեմ։ Ես նկատի չունեմ, որ ասես, որ լավ եմ արել, եթե վատ բան ես անում, ասես լավ արեցի։ Չէ, դրա մասին չի խոսքը։ Մարդու մեծությունը, հիշում եք Քրիստոս ինչ ասաց, երբ որ առաքյալները վիճում են թե ով է մեծը երկնքի արքայության մեջ, ով ծառայի, ով այդ երեխու պես լինի։ Երեխայի օրինակը տվեց Քրիստոս որպես մեծության ճանապարհ։ Ինչի, որովհետև մեր մեջի երեխան անընդհատ պիտի ծնվի, երբ որ մենք վերածնվում ենք, երկրորդ անգամ հոգևոր ծնունդի մասն է խոսքը, չէ, այդ երեխան է ծնվում։ Եվ կարևոր չի դու ինչքանին կարողանաս հասնել, կարևորը քո անկեղծ ձգտումն է մեծության հասնելու։ Մեծության հասնելուն Աստված դեմ չի։ Բոլորիս է ասում ձգտեք մեծության, բայց Քրիստոս ճիշտ ճանապարհը ցույց տվեց, խոնարհվելու ճանապարհը, ծառայելու ճանապարհը, դիմացինին կարեկից լինելու ճանապարհը, ոչ թե նստելու գահին ասելու ես եմ որ կամ։ Ինչի եւ սովոր են մարդիկ հաճախ անել։ Իրականում մարդու ամբողջ դատարկությունը հենց այդ իր փառասիրության մեջ է։ Հիշեք Քրիստոսի օրինակը։ Քրիստոս երբեք փառք չփնտրեց, ծառայություն չընդունեց, ինքը ծառայեց, ինքը գնաց դեպի մարդը, դեք մարդկային հարաբերության մեջ ինչ փառքի մասին է խոսքը։ Երբ որ դու ինչ-որ մեկին սիրում ես, անկեղծորեն սիրում ես, դու այդ մարդու հետ խնդիր չունես քո ամբիցիաները դրսևորելու, քո փառքը դրսևորելու, պարզապես դու այդ մարդու հետ կառուցում ես հարաբերություններ եւ քո խնդիրը այդ մարդուն ասելու թե դու ինչքան ես իրան սիրում։ Այս ամենամեծ խնդիրը։ Ընտանիքում արդյոք այդպես չի։ Ընտանեկան հարաբերությունների մեջ մարդկանց ճակերտներով պայքարը այն է, որ մեկս մյուսի ասենք թե ինչքան շատ ենք սիրում։ Թող մեր մրցավազքը սա լինի, լավ իմաստով։ Այսօր մեր կյանքում մեր իրականության մեջ, ինչու ենք մենք այս իրավիճակում հայտնվում, որտեղ այդ սերն է պակասել։ Եվ ինչքան այդ սերը ցամաքում է, այնքան բնականաբար չարությունն է ավելանում։ Մարդիկ ի վիճակի չեն իրենցից բացի ուրիշին տեսնելու իրենց կողքին, ու ոչ միայն տեսնելու, այլ նաև հանդուրժելու։ Իսկ դրա համար ընդհանրապես պետք է փորձել լինել ամուր ու պինդ։ Գրեք, ես զարմանում եմ շատ հաճախ, որ մարդիկ հուսահատվում են ու տեսնում ես, որ այդ հուսահատությունը ոչ թե որ ոչինչ հնարավոր չի անել, այլ փախուստի ձև է։ Մարդը չի ուզում պայքարի, մարդը չի ուզում կռիվ տա, մարդը չի ուզում ամուր կանգնի, թեկուզ եւ դժվար է կյանքը, թեկուզ էգոիզմը որտեղից է ծնվում, հենց տեղից է ծնվում։
Երբ որ դու տեսնում ես, ուզում ես լինել երջանիկ, բայց քո մեջ մենակ դժբախտություն ես տեսնում։ Երբ որ դու ուզում ես լինել ուժեղ, բայց քո մեջ մենակ վախկոտի ես տեսնում։ Սկսում ես ատել այդ իրականությունը, ու դառնում ես էգոիստ։ Էգոիզմը սա է, այստեղից է ծնվում։ Եվ այդտեղից բոլոր այն մյուս արատավոր երևույթները մինչև փառասիրություն, որը որ քանդում է մարդկային մեր հարաբերությունները։ Ըստ էության, հուսահատվել միշտ էլ կարելի է, այսինքն նկատի չունեմ, որ դա պետք է այդպես լինի կամ դա լավ է, բայց այդ ամենավերջի տարբերակն է, որ մենք կարող ենք անել։ Ու ես շատ հաճախ հիշում եմ ավետարանական այն խոսքը, որ ասում է, ով համբերի մինչև վերջ, նա կապրի, նա կփրկվի։ Գիտեք, այսօրվա մեր իրականությունը այնպիսին է, որ ամեն վայրկյան հնարավոր է մարդը հուսահատվի։ Մեր երկրի վիճակը նկատի ունեմ, մեր զոհերը, մեր վիրավորները, այն իրավիճակը, որի մեջ որ մենք ապրում ենք։ Ես մի քանի օրեր առաջ մի փախստական, այդպես Շուշիից եկած փախստական ընտանիքի էինք այցելել։ Ուրեմն մեծ ընտանիք է, որ այստեղ հիմա Վարշավայում է ապրում Երևանում։ Ես զարմացած եմ այս մարդկանց տոկունության ու պնդության վրա։ Թվում է, թե իրենք պիտի ավելի հուսահատվեին, որտեղ Շուշիում թողել են տուն, հարստություն, կամ ինչ-որ այս տարիների ընթացքին վաստակել են, կամ եւ ոչ միայն նյութականը, իրենց քաղաքը, իրենց հայրենի քաղաքը։ Ուրեմն տղամարդը տան, որ նաև պատերազմի մասնակից էր եւ շատ ծանր վիրավորում էր ստացել, ասում է, որ ամեն օր գնում է եկեղեցի Շուշիում, ասում է, Տեր Աստված, ցավդ տանեմ, այսօր գործերս լավ լինեն։ Ասում է, երեկոյան գալիս էի եկեղեցի, ասում է, Տեր Աստված, շնորհակալ, ցավդ տանեմ, շնորհակալություն։ Հետո պատմեց, որ հիվանդանոցում, երբ որ բուժվում էր ու ուզում էր իր երեխաներին տեսնել, կարոտել էր արդեն, ասում էր շուտ դուրս գրեն հիվանդ, արդեն հոգնել ենք այս հիվանդանոցից եւ այս պատերից, բայց ասում է բժիշկները անդադ ասում էին դեռ պիտի մնաս, որտեվ հետազոտություն կա եւ այլն եւ այլն, ասում է աղոթեցի, ասացի Տեր Աստված ցավը տանեմ, գնամ տուն։ Ասում է մեկ էլ բժիշկը 1 ժամ հետո եկավ, ասաց գնում ես տուն, վաղը դուրս են գրում քեզ։ Ես գիտեք, այս տղային ինչ ասացի, ասի ես քեզ շատ եմ խնդրում, ամեն օր դու աղոթի ու ասա Տեր Աստված ցավդ տանեմ, մի օր գնանք Շուշի։ Ես այդ աղոթքին հավատում եմ։ Գիտեք, ինչի եմ հավատում, որտեվ ես ավելի էի հուսահատված, քան թե ինքը, երբ որ ես նայում էի այս մարդկանց, այս ընտանիքին, շատ ավելի էի հուսահատված։ Բայց ես զարմացած եմ իրենց այդ տոկունությամբ, հիացած եւ նաեւ դա ինձ էլ է հույս տալիս։ Դա ինձ էլ է ուժ տալիս պայքարելու, ամուր մնալու, հաստատուն մնալու։ Հոգևոր կյանքի մեջ այս այնքան կարևոր է։ Մենք ամեն ինչ սիրում ենք վերլուծել, ամեն ինչ ուսումնասիրել, ամեն ինչ ձևակերպել։ Իսկ ով պիտի ապրի այս դեպքում։ Ուղղակի ապրելա պետք։ Ապրել արժանապատվությամբ, ապրել Աստծո հետ, Աստծո ներկայությամբ։ Ով է մեզ խանգարում ապրել, ով է մեզ խանգարում լավը լինել, ով է մեզ խանգարում բարի լինել, ով է մեզ խանգարում։ Միակ խանգարողը եթե կա, այդ մենք ենք, ինքներս մեզ։ Ուրիշ ոչ մի խանգարող չկա այս աշխարհում։ Ինչքան էլ այսօր ասեն աշխարհը չարացած է, աշխարհը այսպես խավարի մեջ է, աշխարհը չարի իշխան չկա տենց բան։ Այդ մենք ենք այդպես ձևակերպում արդարացնելու մեր չարացը։ Ընդամենը ուզում եք աշխարհը լավը լինի, ձեզանից սկսեք, ամեն մարդ ինքն իրանից պիտի սկսի։ Հետևաբար աշխարհը փոխողը, աշխարհը լուսավորողը մեր փառքը չի, Աստծո փառքն է։ Եվ Պողոսի օրինակը այս հատվածում շատ կարևոր է, այդ թագավորական փառքի մեջ կանգնած Պողոսը Քրիստոսի հետ, ինչքան ավելի ուժեղ, ինչքան ավելի իմաստավորված, ինչքան ավելի վճռական, ինչքան ավելի իր առաքելությունը գիտակցող։ Իմիջայլոց Պողոս Արաքյալը
նոր կտակարանի ամենահետաքրքիր կերպարներից է, հերոսներից է։ Բացառիկ օրինակ է Պողոս Արաքյալը։ Իր քաջությամբ, իր հավատքով, իր շիտակությամբ, իր հստակությամբ։ Երևի թե պատահական չի, որ նոր կտակարանում իր մասին շատ է խոսվում։ Իր օրինակը շատ ընդգծված կա, որտեղ բացառիկ օրինակ է։ Այսքան քաջ, այսքան համարձակ, այսքան շիտակ ու այսքան ուղիղ։ Երևի արժի մենք Պողոս Արաքյալին լավ ուսումնասիրենք, որտեղ մանավանդ ավետարանի սերտողության մասին, երբ որ մենք խոսում ենք, ավետարանի սերտողություն ասելով մենք սովորաբար հասկանում ենք 4 ավետարանները հիմնականում։ Գործք Առաքելոց երևի պիտի մենք ավելի լավ ուսումնասիրենք, հաճախ կարդանք, որտեղ այնտեղ Պողոս Արաքյալի օրինակը շատ լուսավոր է եւ մեզ շատ օգտակար։ Եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Աստվածաշնչի անկյունակարային դրույթները նրանք են, որ Քրիստոսն էլ ասում ամբողջ սրտով մտքով սիրիր քո Աստծուն եւ սիրիր քո դիմացին։ Բայց Կորինթացիս 2-ում ասում է ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ կամ հավատացյալը անհավատի հետ կամ արդարությունը անարդարության հետ։ Հիմա եթե մենք ցանկանում ենք բախվի անելը բան, հավատացյալ մարդը ինչպես պետք է սիրի անհավատին, որ որոշ դեպքերում նաև կարող է Գիտեք, եթե որևէ մարդ Աստծուն հայոյում է, չգիտեմ, բարի ուղիղ իմաստով կամ փոխաբերական իմաստով, դա երևույթ է որպես այդպեսին իհարկե անհանդուրժելի եւ մենք դա չենք կարող երբևէ հանդուրժել, բայց մարդուն սիրել, թեկուզ եւ դիմացինը անհավատ է կամ այլադավան է կամ այլ կրոնի կամ այլ դավանանքի ներկայացուցիչ է, մարդուն սիրել չի նշանակում ուղղակի մարդկանց այսպես աչ ու ձախ սեր խոստովանել, ընդհանրապես մարդուն ընդունեք այնպեսին ինչպեսին կա, դա է սերը, իրականում սերը դա է, մարդուն սկսում է ամեն այստեղից, մարդուն ընդունեք այնպես ինչպեսին որ կա, ամեն դեպքում Գիտեք, այսօր այնքան այսպես կեղծ ձևակերպումներ կան, որ մենք թվում է թե տրամաբանական է ձևակերպումները, բայց իրական կյանքի համար շատ կեղծ են այդ ձևակերպումները։ Ես ոնց սիրեմ ինչ-որ մեկին իմ երեխու պես, ոչ մեկ չի ասում դու այդ ինչ-որ մեկին քո երեխու պես սիրի, կամ ինչպես քո ծնողին է սիրում։ Բնականաբար չի լինի, չես կարող, չէ։ Հետևաբար այստեղ խնդիրը որն է, սերը ինչ է։ Սերը զգացմունք չի։ Սերը հոգեվիճակ է։ Երբ որ դու դիմացինին ընդունում ես այնպիսին, ինչպիսին կա եւ ինչքանով քո ներքին, ոնց ասեմ, ճաշակը, բարոյականությունը, քո ներքին այդ ազնվությունը, ինչքանով թույլ կտա կամեցի եւ օգնի, որ դիմացին ավելի լավը լինի։ Փորձի դա անել։ Հիմա այդ լավ լինելը կլինի, ասենք, այդ մարդուն քո պատկերացրած, հա, ճշմարիտ հավատքի բերելը կամ այդ մարդուն ուղղակի մարդավար որպես մարդ ընդունելը, նայած ամեն մեկի պարագային ոնց կլինի։ Սերը դա է։ Այստեղ հստակ հարցադրում ասում է ինչ միաբանություն կարող ունենա հավատացում։ Այո, այդտեղ խոսքը կոնկրետ, եթե մարդը չարիք է գործում, դու այդ չարիքը չես կարող ընդունել։ Այս է նույն քրիստոնեական սկզբունքն է, որ մենք մեղավորին ընդունում ենք, բայց մեղքը մերժում ենք։ Այսինքն հնարավորության դեպքում պետք է մեղավորին հետ չշփվենք, ասենք։ Գիտես, այո, եթե պետք է, այո։ Բայց այդ դայր ասում է մենք ուրիշ գրվածքին, որ ասում է ոնց որ մաքսավորներից ինչով եք տարբերվում, եթե մենք ձեր շրջապատի մարդկանց պետք է սիրեք, Գիտեք, նայեք, չշփվել չի նշանակում չսիրել կամ անպայման պետք է ատես, եթե այդ մարդու հետ չես շփվում, ուրեմն պիտի անպայման այդ մարդուն ատես։ Ես շատ մարդիկ կան, որոնց հետ այսօր ես չեմ շփվում, բայց ես այդ մարդկանց միայն բարիք եմ կամենում։ Մենք չենք շփվում իրար հետ, չենք բարևում նույնիսկ կամ չենք էլ ճանաչում իրար, բայց ես անկեղծորեն կարող եմ այդ մարդուն բարիք կամենալ։ Եթե անհրաժեշտություն եղավ, նաև պատրաստ եմ օգնելու։ Այսինքն խնդիրը այստեղ
Եթե մենք ասում ենք չշփվել, այդ միանշանակ չի, որ պետք է ատես կամ այդ մարդու կամ չարություն ունես։ Այո, եթե չարություն ունես այդ մարդու նկատմամբ, դա խնդիր է եւ դա կապ չունի քրիստոնեության հետ, եւ այդ դեպքում այո, քո ասացի պես հակասում է։ Այսինքն պետք է միաբանություն չլինի, բայց պետք է շարունակենք սիրել։ Ինչու միաբանություն չլինի։ Որտեղ ասում են, ինչ միաբանություն կարող է ունենալ։ Միաբանություն, այսինքն հաղորդակից գիտեք, չարին հաղորդակից պետք չի լինել։ Չարին միաբանություն։ Այո, իհարկե, պետք է չմիաբանվես չարի հետ։ Հիմա եթե օրինակ ասենք մեկը Այսինքն մեկին օգուտ է ստալի, չի ստացվում ինչ որ օրինակ դուք որ ասում եք ձեր օրինակով ինչ որ մեկին կուզենա բարի կան, բայց ինքը օրինակ չար է, չի նշանակում ինչ որ առումով միաբանություն է ստացվում իր հետ։